Մեր զրուցակիցն է Հայաստանի քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության նախագահ քաղաքագետ Լևոն Շիրինյանը։ Ռոբերտ Քոչարյանը հայտարարել է, որ ընդդիմադիր Բևեր է ձևավորում և ինքը պատրաստվում է միանալու դրան, ինչ որ ընդդիմադիր Բևեր ձևավորվում է։ Նախկին իշխանական կառույցը, որ կարելի է կոչել պլուտոկրատիա կամ գողապետություն, շատ լրջորեն դիմադրում և հակագրողն ուժեղացնում է, իսկ ահա իշխանության կողմից չենք տեսնում կազմակերպված կարողություն, նախկինների կողմից կազմակերպվող ընդդիմություն չի կարող լինել և մարդկային ռեսուրս չունի, դա նախկին օլիգարխիկ խմբերի փորձն է պարզապես, որը չունի մարդկային ռեսուրս, նրանք ինտրիգներ կարող են կազմակերպել, բայց ժողովրդի վրա ազդեցություն չեն կարող ունենալ, բացառված է։ Քոչարյանը ճիշտ չի ասում, թե ինքը միանում է ընդդիմությանը, ինքը չի միանում, իրեն են միանում, ինքն է դա անում։ Բայց այդպիսի քայլերով միավորվելով նրանք կարող են որևէ արդյունքի հասնել, ինչի վրա են հիմնվում։ Դասակարգային սոցիալական սեգմենտային հարաբերությունների բևեռացում է տեղի ունենում, մյուս կողմից Նիկոլ Փաշինյանն իր ասուլիսում չխոսեց հակահեղափոխության մասին, միայն ասաց, որ նման մարդիկ իրենց տեղում պետք է լինեն, այսինքն նրանց համախմբվել է իշխող ուժին պարտադրում է լինել ավելի հստակ, ավելի հետևողական և հեղափոխությանը նոր շունչ հաղորդել, ինչը տեսանք Փաշինյանի ելույթում։ Տեղի ունեցող բևեռացումը շատ լավ է, ինչ կարող են անել այդ ուժերը, բացի ինտրիգից ոչինչ չեն կարող անել, քանի որ բացի ֆինանսական ահռելի միջոցներից ուրիշ ոչինչ չունեն։ Ես դիմում եմ ազգային ժողովին և կոչ եմ անում ազգայնացնել ռազմավարական նշանակության բոլոր ձեռնարկությունները։ Նախկին իշխանությունը պետք է զրկվի նյութական ու ֆինանսական ռեսուրսներից, նրանց ձեռքից պետք է վերցվեն ռազմավարական ձեռնարկությունները, որոնք նրանք ձեռք են բերել անօրինական ձևով։ Դա պետք է արվի Ավստրիայի օրինակով, որտեղ տնտեսության 70%-ը պետական է կամ պետությունը մասնակից է, մեզ մոտ սկզբնական փուլում պետության մասնակցությունը կարող է լինել 50% + 1։ Պետությունը պետք է փայատեր դառնա, հաջորդը պետք է վերացնել օֆշորը, բոլորը պետք է իմանան, թե որ ձեռնարկությունն ումն է, ով է կանգնած հետևում, դա պարզություն կմտցնի դաշտում, եթե դա չանեն, հեղափոխությունը վերջնականապես կջախջախվի։ Մենք դա թույլ տալ չենք կարող, երկիրը կամայանա, եթե հեղափոխությունը հետ ընթաց ունենա։ Ինչով է պայմանավորված, որ Բակո Սահակյանը և Արկադի Ղուկասյանը Քոչարյանի ազատ արձակման խնդրանքով հանդես եկան, կա հակասություն Հայաստանի և Արցախի իշխանությունների միջև։ Արցախում իշխանություն չի եղել, այսինքն Հայաստանի նախկին իշխանության հետ աճած։ Նրանց կողմից ձևավորված ուժերը Արցախում մնացել են, բայց այստեղ կուրիոզ կա։ Բակո Սահակյանը, Արկադի Ղուկասյանը պետք է ժամանակին նամակ գրեին Սերսարքսյանին, երբ Սասնա ծռերը կտանքների են ենթարկվում բանտերում, պետք է նամակ գրեին Հացբերողի մահվան նախորյակին։ Մյուս կողմից նրանք Քոչարյանին ազատ արձակելու խնդրով նամակ գրել են գլխավոր դատախազին, որն այդ հարցով լիազորություն չունի այլևս, գոնե մի իրավաբանի հետ խորհրդակցեին նոր գրեին, այդ մարդիկ 30 տարի երկիր են կառավարում, օրենքի մասին տարական գիտելիքներ չունեն, խայտառակ վիճակ է, բայց այդպես երկիր են կառավարում, սա արդեն խոսվում է նրանց իշխանության որակի մասին, մյուս կողմից Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Արցախից հնարավոր չի ազդել Հայաստանի իշխանության վրա։ Այսինքն Արցախում նույնպես պետք է հեղափոխություն տեղի ունենա, որ Հայաստանի և Արցախի իշխանությունների միջև բալանսը պահպանվի։ Փաստ է, որ Արցախում իշխանություն չի փոխվել, մյուս կողմից երբ Հայաստանի իշխանությունները խոսում են բանակը թալանելու մասին, այդ կողոպուտի մի մասի հետքերը կարող է գնում են Արցախ, բանակի մասն այնտեղ է, չէ՞, Արցախն առանձին բանակ չունի, Արցախի իշխանությունները և անցյալում նախագահ կոչվածը ինչ պետք է անեին, որ համակրանք ունենային հանրության մեջ, նրանք պետք է դիմեին Հայաստանի իշխանություններին և պահանջեին, որ Ռոբերտ Քոչարյանի պարագայում անպայման տեղի ունենա արդարադատություն։ Փոխարենը ասում են, ազատ արձակեք, ինչու ազատ արձակեն, լավ էլ նստած են, նրանք պարզապես կորպորատիվ շահեր են առաջ մղում, մյուս կողմից նրանց այդ հայտարարությունը հեղափոխության ընթացքի մեջ որոշակի հստակեցում է մտցնում, ինչը իմ սրտով է։ Հեղափոխությունը պետք է մտնի կյանքի բոլոր ոլորտները, ամեն ծակուցուկ, ընդ որում նախկինների հարցի կարգավորումը որևէ պարակտման չի բերի, ընդհակառակը այն կբերի ազգային միասնության, ուժեղացման, միանշանակ։ Ճիշտ ասած, ես չէի սպասում, որ Արցախի գործող ու նախկին նախագահները իրենց ծանր տեղը կթեթևացնեին և նման բան կհայտարարեին, այդ Սասնա ծռերի ժամանակ կոչանեին իրենց ախպեր Սերժ Սարգսյանին, որ կտանքների մի ենթարկեք, արդարադատություն իրականացրեք, այդ ժամանակ կասեինք «Մալադեց, տավարիշի»։ Հայեր միացեք, միացեք, հայեր։